ասում էր իր մեջ լիքը գաղտնիքներ է թաքցնում։ Լավ, բա սա անելու բան ա, որ դուք անում եք, ինչի ես ավելի շուտ չեմ իմացել այս մեծ փակ տաքացվող լողավազանի մասին։ Բայց սենց բանը ժողովրդից կթաքցնեն։ Էս շոգեբաղնիքում 2 րոպե մնացի, այնքան շոգ էր, ուզում էի գցվի էս փոքր լողավազանը։ Կլեոպատրա թագուհու սենյակում եմ ես հիմա։ Չէ, քիչ ջան, քեզ տեսած պահի էս համամը, իսկ կողքն էլ էլի լողավազան կա, որ տակ-տակ մտնես, դուրս գաս, էդ լողավազանը մտնես։ Մենակ ինձ կասեք, իմանամ էս սիրուն ծորակները ինչի համար ա։ Էս հսկայական խաղասրահ ես դեռ ոչ մի տեղ չեմ տեսել։ Այս իսկական մանկական տրավմաներից ազատվելու տեղ ա, ինչ տեսակի խաղ ասես, որ չկա այս հատվածում, ու էլ չեմ ասում, որ PlayStation 5 նույնպես կարող եք խաղալ տարբեր տեսակի խաղերով։ Բայց նաև չենք մոռանում, որ ես արդեն չափահաս եմ ու ինձ կարամ թույլ տամ ամենահամեղ կոկտեյլները փորձել, այստեղ բարային հատված էլ կա։ Ի դեպ, այստեղի կոկտեյլները ֆանտաստիկ համով են։ Մի ամբողջ կինոթեատր մենակ ինձ ա պատկանում։ Էս սենց հնարավորություն որտեղ ա ձեզ տրվելու, գալիս եք, ձեր ուզած ֆիլմը դնում եք ու ամբողջ օրը նայում։ Իհարկե, այս զբաղմունքները շատ կարևոր են, բայց մի հատ նայեք հյուրանոցի ընդհանուր դիզայնը ինչքան սիրուն ա, ֆոյեն ուղղակի հրաշք ա։ Նայեք, նայեք, որ ձեր հաջորդ հանգիստը հենց այստեղ կազմակերպեք։ Եկեք բարձրանանք նաև իմ ննջարանը ցույց տամ, որովհետև դա մի հատ ուրիշ շքեղություն ա։ Որ ասում էի շքեղություն, մտածում եք չափազանցնում եմ, չէ՞։ Մի հատ նայեք ինչքան հարմարավետ ննջարան ա, դիզայնը ուղղակի ֆանտաստիկ, այստեղ կարաս նստես ու ժամերով հանգստանաս։ Իսկ այ հիմա փորձեք գուշակել, թե որ հյուրանոցն ա։